Էրեբունիում ապրիլի 22-ին զանգվածային անկարգություններին մասնակցելու կասկածանքով ձերբակալվել է 5 հոգի։ Ավելի վաղ քնչական կոմիտեն տեղեկացրել էր, որ մի խումբ անձինք բժշկական դիմակներով հարձակվել էին բողոքի ակցիա իրականացնող քաղաքացիների վրա և քարերով, մահակներով, էլեկտրահարող սարքերով բռնություն գործադրել։ Նշված 5 անձինք այսօր ձերբակալվեցին քրեական օրենսգրքի 225 հոդվածի 3-րդ մասով նախատեսված անձնագործությունը կատարելու կասկածանքով։ Ու նշված անձանց մեջ են Մասիսի քաղաքապետ Դավիթ Համբարձումյանը և փոխքաղաքապետ Կարեն Օհանյանը։ Ըստ Մասիսի քաղաքապետարանի տարածած հաղորդագրության, քաղաքապետն ու փոխքաղաքապետը ձերբակալվել են անօրինական, առանց որևէ իրավական հիմքի։ Քաղաքապետի կողմնակիցներն ի նշան բողոքի հավաքվել են քաղաքապետարանի բակում, հետո փակել Երևան-Մասիս ճանապարհը։ Իրավապահները, սակայն, ձեռք են բերել բավարար ապացույցներ։ Քրեական գործին են կցվել նաև ապրիլի 22-ին Էրեբունի և Նորարեշ 26-րդ փողոցների խաչմերուկում տեղի ունեցած տեսագրություններն ու դեպքին առնչվող հրապարակումները։ Իրականացված քնչական գործողությունների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել առայն, որ նշված ձերբակալված անձինք, այսինքն թվով 5 անձինք, առնչվում են դեպքին, որի կապակցությամբ ձերբակալվել են։ ՀՀԿ-ական պատգամավոր Մուրադ Մուրադյանը նախաձեռնել է ստորագրահավաք։ ՀՀԿ խմբակցության 8 պատգամավոր ստորագրել է Դավիթ Համբարձումյանին ազատ արձակելու միջնորդության երաշխավորության ձևաթղթի տակ, որը հասցեագրված է գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին։ Ստորագրահավաքին միացել են Խոսրով Հարությունյանը, Վահրամ Բաղդասարյանը, Արայիկ Հովանիսյանը, Մուրադ Մուրադյանը, Կորյուն Նահապետյանը, Գագիկ Մինասյանը, Գագիկ Մելիքյանը, Էդուարդ Շարմազանովը, Արմեն Աշոտյանը։ Գործի նախաքննությունը շարունակվում է։ Լիաննա Ներսիսյան, ժամը լրատվական։